Պապկալը։ Բալես, բալես։ Ինչ է եղել, ինչ ես մտածում։ Դա չգիտեմ, դի գնամ համարսարան էլի, թարսին տեսնեմ, ինչ ասեմ, էլ ինչ խապեմ, ասեմ, որ այդ աղջիկը իրականում ով թե պետք չի, մյուս կողմից էլ Միրանդան արդեն կուրսում ասել է, չգիտեմ, որն է ճիշտ է, որ է սխալ է, ով։ Ովը չի օգնի, բայց թայմ ովը կօգնի։ Դժվար խոսակցություններից առաջ շատ է օգնում։ Ուղղակի պինգ-պոնգի պես կայծակնային արագությամբ բոլոր հարցերի պատասխանները կգտնի։ Աշխարհագրության և երկրաբանության ֆակուլտետներում այդ տարիներին կատարվել են գիտահետազոտական աշխատանքներ քարտեզագրության և գեոտեզիայի, ջրաբանության, բնօգտագործման և բնապահպանության, ջրային պրոբլեմների, երկրակեղևի խորքային կառուցվածքի, հանքային դաշտերի առաջացման, նրանց որոնման ու հետազոտման մեթոդների մշակման։ Լուս ես ամտնում ենք այդ սենյակ։ Արի։ Լուս հետևիցիտ մարդ ա գալիս, լուս կամած։ Լուս, ես ինչի խաղիս դուրս ծրար։ Ինտերնետըդ կախեց։ Ուրեմն հենց այսօր գնում ես Ռոստելեկոմ ու միանում ես Air Max փաթեթին։ Տենց արագություն չկա, 500 մեգաբիթ վարկյանում։ Դե վերջ, պապայդ վերցրու ու գնա։ Այդ աղջիկը, ում որ դու տեսել ես, իմ դուստրն ա, Թարսյան։ Դե, ես այդ կնոջ հետ երբեք ամուսնացած չեմ եղել, բայց այդ աղջիկը իմ աղջիկն ա, ու հիմա եկել են Երևան, ուզում են տանն ապրեն, այդ աղջիկա ցանկությունն ա։ Ես էլ անկեղծ ասած ինձ մեղավոր եմ զգում, մի քիչ սխալ եմ եղել իրենց հանդեպ, սխալ եմ պահել ինձ, ու ուզում եմ տունը իրենց տամ։ Ես էլ ժամանակավոր կամոյի տանը կապրեմ։ Ուսիչ ողբա շատ պատմություն պատմեցիր Արտակ ջան։ Բայց դե ես քեզ չեմ կարա էլի ոնց որ օգտակարել եմ, ես իմ տարիքի աղջիկ ունես, ասենք ես լավ ես հասկանում։ Դաժե դու կարաս ինձ օգտակարել ես մի հատ հարցով։ Ուսում մի կոմից լավա որ դու կամոյի տանն ես ապրում։ Ոնց որ կարաս ինձ օգտես, ես Ռիպսիմեի հետ բարի շեմ էլի ոնց որ իրան հետ վերադարձնեմ։ Ունեցա ես պատրաստված եմ եկե։ Ռիպսիմեի համար եմ նվեր պատրաստ է, ես էլ ոնց որ երկրորդ նվերն ա։ Ոնց որ Արտակ ջան, կազմակերպի դասավորի ես իր այդ հանդիպեմ, էլի։ Այդ չի ստացվի, որովհետև ոնց հասկանում եմ, Ռիպսիմեի հորն էլ ա դուր գալիս են, մեն լովիկը։ Ինչ ասում։ Բայց լովիկը շատ լավ, ավելի կազմակերպած, ավելի հաստատուն, ավելի երկարա ժամկետ փեսայի կարգավիճակ ունի, կարծում եմ նենց որ ես ամենը ուղված էր ոչ թե ինձ քո խնդրանք, այլ կամոյին, բայց դու կարող ես կամոյին ճիշտ խոդանես ու ավելի ոնց որ լսելի դառնաս, ավելի հասան Համբլներ ինձ ասպասում ես գնացի։ Խոդան եմ, հա։ Մեղավ, ես կանեմ էտ ճիշտ խոդը, դուք սպասեք։ Մենք գիտենք, որ դու ես մեզ ֆեյկեջերով գրել ինձ ու լյովիկին։ Նման բան չկա, ես ֆեյկեջեր չունեմ ու ձեզ էլ չեմ գրել, երբեք։ Մենք հենց նոր դասի ժամանակ պարզեցինք դասի ու… Եթե դու չես գրել, հենց հիմա բաց Ինստագրամդ ու ապացուցի մեզ, որ դու չես եղել։ Մի րոպե, դուք դրա իրավունքը չունեք, սա իմ անձնականն է։ Դա էլ մեր անձնականն էր, Սյու, բայց դու խառնվեցիր, դու
խառնակի չես։ Մի գուցե, բայց ես դա ձեր համար եմ արել։ Նայեք, արդյունքում դուք հիմա միասին եք։ Գիտես ինչ կա։ Չի կարելի մարդկանց խաբել։ Ու ամեն խաբել չի, որ կարա լավ ավարտ ունենա։ Կարար վատ լիներ, չէ՞։ Կներեք, ես այդքանը չէի մտածել։ Հիմա ինչ, մենք էլ չենք շփվելու իրար հետ։ Գիտես ինչ, չգիտեմ։ Ինձ դեռ շատ երկար ժամանակ է պետք հասկանալու համար, քո ընկերությունը ձևական էր, թե անկեղծ։ Իսկ Թարսին ասելու եք սրա մասին։ Չէ, Թարսին չենք ասելու, մենք Թարսին ոչինչ չունենք ասելու։ Միրանդա Արմենակովնանա, գալիս է լսարան։ Մերսի ջան։ Այո։ Ձեր կոշիկը։ Աստծո։ Հավատացան կտրան։ Բաբշե մերսի։ Արտակ, մի հատ շատ լավ բան եմ մտածել, թե դու ոնց ես Միրանդա Արմենակովնայի սիրտը անվերադարձ օգտագործման վերցնում։ Տես, ես Կիրակի ուրսով գնում են Ենոքավան։ Այնտեղ դու Միրանդա Արմենակովնային հրավիրում ես անտառով մի փոքր զբոսնելու։ Զբոսնում եք մեկ էլ հոպ։ Ինչ, թմբլ։ Ծառերի տակ, գողտրիկ մի հատ անկյունում, ռոմանտիկ ընթրիքի սեղան է գծված լինում։ Մատուցողն էլ ես եմ, դրանից առաջ խոհարարն եմ ես։ Եսպես գեղեցիկ, ամեն ինչը պատրաստ, սառույցի մեջ շամպայն, թույն ուտեստներով, ես ամենը ես կապահովը։ Գեղեցիկ ընթրում եք ու վերջում Միրանդա Արմենակովնային նվեր ես անում։ Ու ես համահայկական հարցը համարում ենք փակված։ Ինչ նվեր։ Գնացինք։ Ու հիմա, այս պահի դրությամբ, այդ կինը, իհարկե ես չեմ ուզում նրան պիտակավորել, բայց պահանջում է, որ Արտակը իր բնակարանը տա նրանց։ Իհարկե դատելով Արտակի խոսքերից, ես հասկանում եմ, որ Արտակը մեղքի զգացումից ելնելով, քանի որ այսքան երկար տարիներ չի կարողացել հայրություն անել իր աղջկան, պատրաստվում է այդ բնակարանը տալ։ Ես կարծում եմ, որ դա անթույլատրելի է։ Փոխարենը մայրը փորձի հոր և դստեր միջև փոխհարաբերություններ վերականգնել, ինչ-որ նյութական պահանջներ է ներկայացնում։ Դա անթույլատրելի է։ Արտակը կմնա առանց տուն։ Առանց այն էլ ամբողջ օրը աշխատում է, որ գումար վաստակի։ Խեղճ Արտակ։ Միրանդա Արմենակովնա, իսկ մենք ինչ կարող ենք անել։ Մենք կարող ենք իրավաբան վարձել, որը օրենքի ուժով կպաշտպանի Արտակին։ Ես այսօր կխոսեմ Արտակի հետ, Ռուսիմե ջան, կգանք ձեզ մոտ, քանի որ արդեն Արտակը ձեզ հետ է ապրում, և կքննարկենք այս հարցը։ Այո, այո, լավ, շատ լավ։ Իսկ այդ ընթրիքի վերջում դու կնվիրես Միրանդա Արմենակովնային այս ֆանտաստիկ հեռախոսը, վերջիններիցը։ Իսկ կանայք սիրում են առաջին ունենան այս վերջիններից։ Այդ ճիշտ է, իսկ ապարիկի են հարմար պայմանները դեռ գործում են։ Իհարկե, ու ոնց որ միշտ մոբայլ սենտրում ակցիան է գործում։ Սա ձեր հեռախոսը, սա էլ նվերը։ Այո, սա ես կվերցնեմ, Միրանդան արդեն ունի սրանից։ Ինչի՞ չէիր ասում, որ Արտակը արդեն ձեր տանն է ապրում։ Գիտես ինչքան շատ այդ ինձ կօգնի, ես կսկսեմ ձեր տուն ամեն օր գալ։ Կարիշ, ես քեզ քանի անգամ ասեցի, մոռացի Արտակին, մոռացի,
Որովհետև Արտակը մեր տարիքի աղջիկ ունի։ Վայ, ավելի լավ։ Արտակը որ սկսի ինձ հետ շփվել, կհասկանա երիտասարդների հոգեբանությունը։ Իր աղջկա հետ շփման եզրեր կգտնի ու իրար հետ կսկսեն ավելի լավ շփվել։ Հասկանում ես, ես կսկսեմ այդ հարցում իրանց օգնել։ Չէ, ես չեմ հասկանում քեզ։ Ես քեզ արգելում եմ, լսեցի՞ր։ Արգելում եմ Արտակի հետ շփվել ու մեր տուն գալ։ Հեռու մնա Արտակից։ Դու մեր տուն հյուր չես գալու։ Գնացի, հա, ես ուշանում եմ։ Հիշեցիր ինձ։ Հա, ոնց որ թե հիշեցի։ Ես էլ քեզ եմ շատ լավ հիշում։ Ընկնոջն եմ լավ հիշում։ Ինչ կապ ունեք դուք բոլորդ մեր հետ ու ինչ եք ուզում բոլորդ մեզանից։ Մենք ձեզանից ոչ մի բան էլ չենք ուզում։ Այդ քո մաման ա ուզում քո պապայից խլի իր միակ տունը։ Այսինքն, բայց մեր պապան մեր հետ ապրում ու ոչ մեկ ոչ մեկից ինչ որ բան խլելու ցանկություն չունի։ Հա, հաստորեն դու չգիտես։ Ինչը։ Էն, որ քո իսկական հայրը այն մարդը չի, ով ձեր հետ ապրում։ Այսինքն, իսկ ո՞վ է։ Այ ինքն է քո իսկական պապան։ Հենց։ Չի կարող պատահել։ Կարող է, ու կարող է նաև էն, որ քո մաման քեզ խաբել է։ Միրոպե։ Կարող եք ինձ իրանից լուսանկար տրամադրել։ Հա, իհարկե, հեսա կուղարկեմ։ Ինչ ես անում այստեղ։ Քեզ համար նվեր էի ընտրում։ Բա դու։ Ճիշտ ասած, ես էլ քեզ։ Դե արդեն մեր նվերները բացահայտված են։ Արի մի վճարումով առնենք, որ խաղարկության բիգ չեք վերցնենք։ Հա, շատ լավ է։ Մեզ մեքենան չի խանգարի։ Արի, գնացիք։ Ես հիմա քեզ կանչել եմ, որ մենք նախապես ամեն ինչ հասկանանք։ Միրանդա Արմենակովնային կասես, որ շատ լավ է, շատ ողջունելի է, շատ գովելի է, որ դուք ուզում եք Արտակին պաշտպանել, բայց մենք այդ հարցը կլուծենք։ Դու էլի։ Ասա, որ ներքին գործերի հետ էլ կապ ունենք, դատախազության հետ էլ։ Հա, դու։ Մենք այդ հարցը մեր միջոցներով կլուծենք, հասկացար։ Լավ։ Հիմա հարցը երկրորդ։ Ինչ պետք է հյուրասիրենք Միրանդայից։ Մի կորցի։ Հարցը տեսներից։ Համբերինյանց խորովածը շատ լավն է։ Լավ բան ես ասում, բայց այս ժամին ինչև այս խցանումներով գնաս բերես, չես ասցի։ Ինչ եմ գնում։ Խորոված, աղցաններ, խմելու բան։ Սեղ մեզ ինչը բերում է։ Տակ-տակ։ Սեղում ես, ինքը բացում է։ Սեղմում ես, ինքը բարձրանում է։ Մի խողա։ Անուշիկ ջան,
Ես ուր էի գնացել։ Զանգեցիր, ասեցիր, որ խոսալու բան կա, մենք էլ անհանգիստ սպասում ենք քեզ։ Ինչ ա եղել, բալես։ Մի րոպե։ Պապ։ Մամ, ինչի՞ չէիր ասում, որ ինքը իմ իսկական հայրը չի։ Լուսնե, ես իր հայրը չեմ, տտանաշեն, դու էլ կատակարելու հավես ունես։ Անուշիկ, ինքը քո իսկական պապան ա։ Չէ, մամ։ Իմ իսկական հայրը այ էս մարդն ա։ Աստղիկ, լխոս ա։ Արտակ, պապայի սարել, այս մարդուն ես առաջին անգամ եմ տեսնում, խնդրում եմ քեզ, արի գնանք ճշտենք, տեսնենք ով այս մարդը, գնանք իր այդ խոսենք։ Իմիջայլոց ես տան տեղը գիտեմ։ Դե ուրեմն գնացինք։ Գնացինք։ Սենյակ։ Որովհետև քո սենյակում ինտերնետը ավելի լավ է բռնում։ Քույրիկ ջան, մեզ մոտ եկել են տեղադրել Wi-Fi 6 սարքը։ Տենց անկյուն չկա, որտեղ ինտերնետ չբռնի։ Լուրջ։ Այսինքն ես կարամ հիմա հանգիստ գնամ իմ սենյակ։ Կարող ես հարևանի տուն էլ գնալ, մեկա բռնելու է։ Հա՞։ Դե գնացի ապրս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր պատվերը խոզի խորոված, աղցան մեջ, ուելի լիկը համով բանը։ Բանուրը, մերսի շուտ։ Հաջադությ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  Ես ձեզ հետ լիովին համաձայնում, Միրանդա Արմենակովնա չի կարելի թույլ տալ, որ այդ կինը օգտագործելով մեր արտակի փափուկ բնավորությունն ու բարի սիրտը խլի իր տունը։ Հետո դուք մի մոռացեք, որ ես լուրջ լծակներում ցանոթներ ունեմ, թե ոստիկանությունում և թե դատական մարմիններում։ Մենք մեծ հաշվով կոլեգաներ ենք։ Այնպես որ ես այդ հարցը բարձր մակարդակով կլուծեմ։ Չգիտեմ, Կամո ջան։ Միրանդա Արմենակովն։ Դե եթե վստահ եք, որ կարող եք այդ բեռը ձեր ուսերին վերցնել, շատ ավելի լավ։ Վերցրեք, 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 Քաշը։ Գայուս ջան, դուրս կբացես։ Որն ես բարի ժողովուրդ ջան։ Ճիշտ ասած, չէի սպասում ձեզ բոլորիդ այստեղ իրար հետ տեսնել, բայց մի կողմից ավելի լավ, քանի որ այսքան է տեսնել եք, ձեր ներկայությամբ ուզում եմ Կամոդիայից խնդրել իր գեղեցկուհի դստեր Ռիպսիմեի ձեռքը և սիրտը։ Ռիպսիմե ջան, ես ձախքը ուզում եմ։ Համոդյա ջան, ավանդական ձևերով։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ միր բերբ։ Կամոդյա ջան, ասեք։ Աս հարտակ ջան։ Կամոդյան, Ռիպսիմ են կո աղջիկն ա, ոնց որ դու պետք ասես։ Իրը կատի ունեմ մի կուրսում եք սովորում, լավ տղայա, վատ տղայա, արժի, չարժի։ Կամոդյա, կներեք, բայց Ռիպսիմեն էլ թարսի հետ ընկերություն չի անում։ Դու սուսմնա։ Մի ռոպե, բայց իսկականից արդեն։ Ես տացում եմ մեր մարդեք, ոչ։ Հարդակ, Կամոջան, ես այս կուրսի անձնական գործերի նախարարը չեմ, եթե լոգիկա ասում է, ուրեմն
Հովան ինքն է ընկերություն անում Ռիփսի մեի հետ, իսկ Լավիկը շատ պատրաստված տղայով, շատ հուսալի տղա։ Բա հիմա այս մարդն եկել է ձեռքը խնդրի աղջկատուն, աղջկաս։ Կամ ժանդը, օրենքով, ադաթով, ոնց է դիրում, տենց էլ լուծի հետ հարցը։ Վայ մի րոպե, Կամոդիա ջան, ինձ թվում է ճիշտ ժամանակն է, որ դուք ասեք ամենակարևորը։ Ինչը։ Դե, որ դուք չեք կարող ձեր համաձայնությունը տալ Ռիփսի Մեյի ամուսնության համար։ Դե ինչի՞։ Որովհետև Ռիփսի Մեյն Վերցնովի երեխա է։ Դե ասեք, ինչ չեք ասում, ասեք։ Հարդակ։ Ես էլ ասում եմ, ինչ ենք այսքան հաճախ վիճում, դու մի ասա հարազատ չենք։ Վայ, դու չգիտեիր, Գայանչիկ։ Որտեղից իմանայի, այս վերջերս այնքան բան է փոփոխվում, մարդ չի ասում, տեղեկացված մնամ։ Կամո ջան, ճիշտ է։ Հարդակ։ Դե, լսում ես այդ մասին չեմ ուզում խոսել։ Դե վերց, դստեք, քաշիկ, դստեք, անցիկ, դստեք, դե վերց, քաշիկ։ Գայուշ ջան, մյատ գնա դուր բաց։ Ես լավ էլ տնավորվել ես, հա, Արտակ, երեխեքին արդեն գործի ես դնում։ Դե ոնց որ արդեն հարազատացել ենք, վերջի վերջո կարոչ հետ մենք կուրսում ենք սովորում։ Ասում ես ինգնա, հա, դու կող եք, ինչ եք ուզում։ Ոնց ինչ եք ուզում, Արտակ ջան, աղջիկը տա։ Վերջ, հիմա ստեղ արունատ հապելու։ Արտակ ջան, այս աղջիկը իմ աղջիկը չի։ Հետ կվարտալի տան հետ էլ ես ընդհանրապես կապ չունեմ, մի օրով վարձով եմ վերցրել, որ ձեզ ընդունեմ եմ։ Բայց ինչի համար այ աղբեր։ Որովհետև ես Ռիփսի Մեյի ու Գայանեի հայրն եմ։ Այսինքն, այսքան ժամանակ դու Ռիփսի Մեյի հայրն ես։ Դրանից առաջ էլ ես ընդունվեցի համալսարան, որ իր կողքին լինեմ, պաշտպանեմ։ Դա այդ դեպքում Կամոնով է։ Կամը հետ նույն վաշտում ենք ծառայում արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Կապիտան Աթամեսյան, ես Աթամեսյան Արտակն եմ։ Պարոն Աթանեսյան, այս կետից, եթե կարելի է, ավելի մանրամասը կպատմեք։ Հիմա ամեն ինչ կպատմեմ, կյանքս է, Միրանդա ջան։ Գայանչիկ, դաս էիր անում։ Ոնց է լեզվաբանական ֆակուլտետում։ Վատ չի, լավ է, ուղղակի հներին կարոտում եմ, բայց այստեղ էլ նոր ընկերներ ունեմ, գիտես, այսօր կարիչներ յովիկ եկան, միասին մի քիչ զբոսնեցինք ու եկա տուն։ Երևի ընդունեմ եմ փաստը, որ ինձ լեզվաբանականում ավելի լավ է, քան երկրաբանականում։ Պապան եկել է։ Չի, ասաց մի քիչ կուշանամ։ Հա, դե լավ, ես սուրճ խմեմ։ Գայանե, Ռիփսի Մեյ։ Երեխեք ջան,
ճիշտ է, այս ամենը, բայց ճիշտ է, որ ասում են, ես ու Միրանդա Արմենակրնան բոլորովին ինչի համար և մի խոսքով մենք ձեզ կարևոր բան ունենք ասելու։ Պապ, կարակ չասեք, որովհետև մենք ամեն ինչ շատ լավ տեսնում ու հասկանում ենք։ Բարի գալիս մեր տուն, Միրանդա Արմենակրնան։ Բոլես։ Չէ, մենք ավելի կարևոր բան ունենք ձեզ ասելու։ Արսենիշ! Երեխեք ջան, ծանոթացեք, Արսենիը Միրանդա Արմենակրնայի որդին է, այնպես որ այսօրվանից դուք ունեք օպերիկ։ Ինձ հիմա մի հարց հետաքրքրում, Փոքսիմ եմ, ինքը մեր աղբայրն է, հիմա պետք է գա քո ընկերոջ Լովիկի հետ միացանուն, թե դեռ շուտ է։ Ես իմ չգիտեմ։ Պետք է դեռ շուտ է։